Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, նախ առաջին նիստը լինելով այս տարվա մեջ շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին, մաղթում եմ, որ այս տարում Հայաստանի Հանրապետությունը քայլ առաջ ընթանա, այո, նաև հարաբերությունները կարգավորի հարևան երկրների հետ, ինչքան էլ որ դա ծանր է եւ հոգեբանորեն շատ դեպքում մեր ժողովրդի մի զգալի հատված նույնիսկ պատրաստ չի այդ մասին քննարկելու։ Բայց դրանից խնդիրը եւ խնդրի արդիականությունը չի նվազում եւ բոլորս գիտենք, որ բազմաթիվ անգամներ տարբեր ժամանակահատվածներում նման փորձեր արվել են եւ Քոչայանի ժամանակ եւ Սերժ Սարգսյանի ժամանակ այդ նախաձեռնությունները տապալվել են։ Հիմա մենք քննարկման համար մեր համար պետք է հիմք հանդիսանա այն կարևոր իրողությունը, որ ինչպես մենք կարող ենք այս հարաբերությունները կարգավորել Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով։ Այ եթե մեր խոսակցությունը այս կոնտեքստում ընթանա, պատրաստ ենք քննարկելու ցանկացած ժամանակահատվածում եւ ցանկացած նախաձեռնությամբ եւ լսումներ կազմակերպելու։ Բայց ավելորդ լարվածություն ստեղծել, ավելորդ խարդավանքների դաշտ մտնել, ավելորդ գաղտնիության եւ ասենք ինչ որ բաներ իմանալու Սեթևե թանկով հանդես գալը հարի չի ազգային ժողովին եւ մեզ համար խիստ կարեւոր պետք է լինի մեր ասելիքը հստակեցնել եւ ոչ թե ազգային ժողովի փոխնախագահին մեղադրել ինչ որ մտածածին գործակալական ցանցի եւ այլնի մեջ, այլ ազգային ժողովի նախագահային, փոխնախագահային եւ բոլոր բանակցողներին այդ ուղությամբ օգնել, հատկապես երբ որ կա նման փորձ նախորդ իշխանությունների մոտ եւ այդ փորձի փոխանցումը իհարկե դրական կգնահատվի բոլորի կողմից եւ մեր ժողովրդի կողմից։ Այնպես որ առաջարկում եմ առանց խարդավանքների հստակ դիրքորոշմամբ, հստակ օգնելու պատրաստակամությամբ կազմակերպել ազգային ժողովի նիստերը, եթե ցանկանում ենք, որ իսկապես հաջողենք այս հարաբերությունների կարգավորման ընթացքում։